Իսկ ընդհանրապես միլիոնատերելնելու իմաստը որն աբուձա։ Կարո՞ս դու ինձ հարցից պատասխանես։ Էդ ի՞նչ հարց ես տալիս։ Հետո ներթափանցում ենք ջեկետ արևանգում կլիենտին։ Ուվեր։ Հա, ամենակարևորը գիտես որն է, որ սալմայում ինքը 5 աղջկա հետ է եղել։ 5? Հա, դայնիսկի։ Չես պատկերացնի, թե սիրտս ոնց տեղն ենկա, որ իմաց ամեն ինչ նորմալ է քո հետ։